Շուշիի ու Հադրութի արվեստի դպրոցի սաները եկել էին ողջունելու ՀՈՄ-ի Ամերիկայի արևմտյան շրջանային վարչության անդամներին, որոնք ատենապետուհի Սիլվա Փոլադյանի գլխավորությամբ դարձյալ Արցախում են հայրենակիցների խնդիրներին ծանոթանալու եւ նրանց օգտակար լինելու պատրաստակամությամբ։ Հուզիչ էր Ամերիկայի արևմտյան շրջանային վարչության գրասենյակի տնօրեն Ժասմին Բունյաթյանի խոսքը։ Իմ շատ սիրելի արցախցիներ, սիրում եմ ձեզ։ Ես պատիվ ունեմ, որ կոչեմ ինձ արցախցի, քանի որ արդեն 29-28 տարի է, ամեն տարի գալիս եմ Արցախ, եղել եմ Արցախում ամենադժվար օրերին, բայց ձեզ տեսնելով փոխել եմ իմ կյանքս։ Տեսել եմ այս հզոր ժողովուրդը, որ կարող են ամեն դժվարությունների դիմադրեն, ապրեն, ծծաղան, մենք ով ենք, որ չկարողանանք։ Շնորհակալ եմ ձեզնից, որ տվեք ինձ իմ ներքին։ 1994 թվականից ի վեր ՀՈՄ-ը հարազատի հոգատարությամբ ու ջերմությամբ մասնակցություն ունի Արցախի եւ արցախցիների կյանքում։ ՀՈՄ-ի անդամները շատ անգամ են եղել Շուշիում ու Հադրութում, տեսել են երեխաների ջանքն ու զարգացումը։ Պատերազմից հետո նրանց կրկին Արցախում տեսնելը ոգևորում է, ուժ տալիս վստահություն ներշնչում, որ Արցախն ապրելու հայտ է ներկայացնում։ ՀՈՄ-ն այս ամենը տեսնելով չի կարող իր ժողովրդի Արցախի կողքին չլինել, ասել է Տիկին Բունյաթյանը։ Հոմուհիների հետ հանդիպմանը ներկա էր Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանը։ Ողջունելով ներկաներին, նախարարը կարևորել է ՀՈՄ-ի հայապահպան ու հայրենանվեր գործնեությունը։ ՀՈՄ-ը եւ ՀՈՄ-ի անձնակազմը ինձ համար ազգային արժեք են։ Այնպիսի արժեք, որով երկիրը երկիր են պահում։ Հայրենիքը հայրենիքից դուրս հայրենիք են պահում։ ՀՈՄ նշանակում է օգնություն, որի մեջ չկա դժվարություն, սնանկություն եւ խղճահարություն։ ՀՈՄ-ի օգնության մեջ կա արժանապատվություն, կա խորը հայրենասիրություն եւ կա ազգային արժեքներ։ Արցախում ՀՈՄ-ի դերն ու տարիների համագործակցությունը արժևորեց նաեւ Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Ազատուհի Սիմոնյանը։ Մեր սրահը այսօր լեցուն է Հադրութի եւ Շուշիի արվեստի դպրոցների մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնների աշխատակազմով եւ սաներով։ Այսօր մենք մի քանի րոպեից տեղափոխվելու ենք Մտովի եւ ոգեվոր առումով Հադրութ եւ Շուշի, որովհետեւ Հադրութը ու Շուշին առաջին հերթին այս երեխաներն են, առաջին հերթին այն մշակույթն է, որ կրում ենք մենք մեր մեջ, եւ այն գաղափարն ու միտքը, որ մենք ֆիզիկապես եւ ժամանակավոր կորցրել ենք կամ հերացել ենք մեր բնորանից, բայց դա ժամանակավոր է, խիստ ժամանակավոր։ Ելույթներով հանդես են եկել Շուշիի եւ Հադրութի արվեստի դպրոցների տնօրենները, իսկ դպրոցների սաները հյուրերի համար մշակութային ծրագիր էին պատրաստել։ Սրփուհի Վանյան, Արցախ լրատվական։